Դե ինչ, բարև բոլորին, սիրելի բաժանորդներ, դուք գտնվում եք Jin Games YouTube-ան ալիքում։ Այսօր մենք խաղալու ենք Minecraft կոդևում և փորձելու ենք անցնել Minecraft-ը և սպանել դրագոնին։ Դե ինչ, ինչպես արդեն գիտենք, Minecraft-ը մարդիկ սկսում են ծառ քանդելով։ Հիմա մենք գնում ենք, որպեսզի ծառ քանդենք, իսկ մինչև մենք քանդում ենք ծառը, գրեք կոմենտներ, բաժանորդագրվեք ալիքին և դրեք լայքեր, և եթե ուզում եք ես այս կոդևումը խաղամ մեկ այլ մարդու հետ, ապա գրում ենք կոմենտներում դրա մասին և այս վիդեոյի տակ հավաքում ենք 3 լայք։ Եթե այս վիդեոյի տակ հավաքվի 3 լայք, ես կհասկանամ, որ դուք ուզում եք շարունակվի այս կոդևումը և մեկ այլ մարդկանց հետ։ Իսկ հիմա մենք սարքում ենք մեզ վերստակ, մեզ սարքում ենք վերստակ, ստեղ մեզ հիմա սարքելու ենք կիրկա ու որպեսզի գնանք քար քանդելու, քար հավաքելու։ Դե ինչ, հիմա իջնում ենք ներքև, որպեսզի հավաքենք քար։ Քարը մենք հավաքում ենք, որպեսզի մեզ համար սարքենք քարից ռեսուրսներ, կիրկա, տապոր և այլ վեշեր։ Հիմա մենք արդեն ունենք 4 հատ քար, մի հատ էլ քանդենք և վերջ։ Հիմա բարձրանում ենք վերև, մեր վերստակը սարքում ենք մեզ կիրկա և տապոր, հիմա դասավորում ենք մեր ինվենտարը, սենց։ Հիմա մենք գնացինք ճանապարհորդելու։ Տեսնենք ինչ սիրուն բնություն կարող ենք գտնել, որպեսզի այդտեղ էլ բնակվենք և սարքենք մեր տունը։ Հիմա սկզբից սպանելու ենք կենդանիներին, որպեսզի ստանանք ուտելիք կենդանիներից։ Սպանում ենք այս մի կովին, հետո սպանում ենք այս մեկին էլ։ Եվ եթե ուզում եք, որ ես խաղամ սերվերներ, ապա անպայման դրա մասին գրեք կոմենտներում։ Եթե ուզում եք, որ ես խաղամ սերվեր, տարբեր տեսակի սերվերներում, գրեք կոմենտներում և ես կխաղամ ձեր ուզած սերվերը։ Հիմա սպանում ենք այս ոչխարին և սրան։ Վերջ, այսքան վերջը մեզ բավական է, մենք գնացինք ճանապարհորդելու և տեսնենք, թե ինչ կարող ենք գտնել մեր տունը այդտեղ կառուցելու համար։ Ինչպես տեսնում ենք, օ, այստեղ շատ գեղեցիկ բնություն է, շատ գեղեցիկ տարածք է։ Ճիշտ է, ծառեր չկան, բայց կարող ենք այստեղ բնակվել։ Հետևում մեզ ծառեր կան, ստեղ կսարքենք սիրուն անտառներ և մեր տունն էլ կսարքենք այստեղ։ Եթե ուզում եք, որ այս կոդևումը շարունակվի, ես ստեղ սիրուն կսարքեմ տուն, ապա հավաքում եք այս վիդեոյի տակ 3 լայք և գրում եք կոմենտներ, թե ուզում եք շարունակվի, թե ոչ, և բաժանորդագրվում եք ալիքին։ Դե ինչ, այսքան այսօրվա համար, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։ Հաջողություն, պականեր։